Բարև ձեզ, իրանք TV տաղավարում այսօր հյուրընկալել են քանաքերի Սուրբ Հակոբի կեղեցու ոգևոր հովիվ Տեր Շմավոն Գահանաղ Էվոնդյանին։ Օրհնեցեք Տեր Հայր, Աստված օրհնի, շնորհակալություն մեր հաղորդման մասնակցելու համար։ Նմանապես շատ ուրախ եմ վերստին այստեղ գտնվելու։ Մոտենում է ծաղկազարդի տոնը, կմանրամասնեք որն է ծաղկազարդի խորհուրդը։ Հավաք շոփատը սկսում է ծաղկազարդի տոնով, առաջին նշանակալից այդ իրադարձությունը, որը հիշատակն է Քրիստոսի Երուսաղեմ մուտք գործելու հաղթական կերպով, Երուսաղեմ մուտք գործելու այդ պատմական փաստին։ Մենք գիտենք, որ Քրիստոս տարիներ շարունակ քարոզում էր ամբողջ Հայաստանով, Գալիլեայով, մարդկանց բուժում էր, կաղերը քայլում էին, կույրերը տեսնում էին, հրաշքներ էին կատարվում, եւ ժամանակը եկավ, որ Քրիստոս կա Երուսաղեմ, որովհետև մարգարեության մեջ ասված էր, որ Երուսաղեմում պետք է տեղ ունենա այն ամենը, ինչի համար նա մարտեղացել էր։ Եվ ինքը առաքյալների հետ ավանակի վրա նստած մուտք գործեց Երուսաղեմ։ Եվ ամբողջ բազմությունը դիմավորում էր Քրիստոսին բացականչություններով, փառք թագավորին, փառք բարձալներում, օսաննա, եւ պատվում էին նրան իբրև թագավորի, եւ քանի որ այն ժամանակ բնականաբար փողոցները փոշոտ են, մարդիկ իրենց հանդերձներն են փռում ոտքերի տակ, որպեսի փոշի վրա չքայլի, ճյուղերով, արմավենու ճյուղերով էին դիմավորում, եւ ասեմ այսօր այդ ավանդույթը կա ամեն տարի, երբ որ ծաղկազարդը տոնախմբվում է Երուսաղեմում, թե հայ առաքելական եկեղեցու սպասավորներ, թե մնացյալ եկեղեցիներ սպասավոր, նույնպես այդ օրը արմավենու ճյուղերով են տոնախմբությունները կատարում։ Եվ այսպես Քրիստոս մոտ գործեց Երուսաղեմ հաղթական կերպով, եւ այդտեղից արդեն սկսվում է այն իրադարձությունների շարքը, որոնք կամաց կամաց հանգուցալուցելու են Քրիստոսի խաչելությամբ, նրա թաղմամբ, երեկոյա եւ հարությամբ, որն էլ հաղթանակներ դառնալու Քրիստոսի մահվան վրա, որն էլ դառնալու իր փրկությունը մարդկային ցեղի համար ընդհանրապես։ Հայ առաքելական եկեղեցին այդ ամենի խտացված հիշատակում եւ տոնախմբումը կատարում է ավակ շաբաթվա ընթացքում։ Եվ սկիզբը այդ բոլորի մեկնարկը տալիս է ինքը ծաղկազարդի տոնը։ Այդ օրը եկեղեցինում մատուցում է Սուրբ Եվանգելիա պատարակ եւ վեհապար հայրապետի մեր Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի հրճակումով, նաեւ օրհնությամբ եւ հրամանով այդ օրը կատարվում է եկեղեցում մանուկների օրհնության կարգ, որովհետեւ շատ էին մանուկները, ովքեր որ Քրիստոսին դիմավորում էին այդ օրը, եւ ինքը Քրիստոս էլ մշտապես երեխաներին օրինակ էր բերում, ասելով, որ եթե այս երեխաները նման լինեք, ապա կժառանգեք Աստծո արքայությունը։ Եվ այնուհետև շարքով, հերթով ամբողջ ավակ շաբաթվա ընթացքում կատարվում են արարողություններ, որոնք որ հիշատակությունն են ինչ-ինչ իրողությունների, իրադարձությունների, այդտեղ մենք նաև նշում ենք 10 կույսերի առակը, որ սպասման խորհուրդն ունի, ամենակիզակիտային եւ ծանրաբար նվաճ օրը թերևս ավակ 5-7 օրն է, երբ որ հաստատվում այդ օրը եկեղեցի նշում է հաղորդության հաստատման կարգը, խորհուրդը, այդ օրը նաեւ կատարվում է ապաշխարողների կարգ եկեղեցինում, ովքեր որ պահք են պահել եւ կամ պարզապես ովքեր որ ուզում են հաղորդություն ստանեն, այդ ապաշխարության կարգից հետո նրանք պատարակի ընթացքում, որը որ նվիրված է հենց հաղորդության խորհրդի հաստատմանը, ստանում են հաղորդություն, զորանում են եւ շարունակում են պահքը մինչեւ շաբաթ օրը։ Նաեւ այդ օրը եկեղեցում հիշատակվում է ոտնլվայի արարողությունը, կատարվում է ոտնլվայի արարողությունը, որը հիշատակումն է այն իրողության, որ Քրիստոս Վերնատանը իր առաքյալների ոտքերը լված եւ ասած, որ եթե ես Տերս եւ Վարդապետ ես ձեր ոտքերը լվացի, ապա որքան առավել եւս դուք պետք է մեկդ մյուսի նկատմամբ այդ խոնարհությունը ցուցաբերեք։ Այնուհետեւ Քրիստոսի մատնության հիշատակումն է կատարվում երեկոյան խավարման կարգի միջոցով, շատ հրաշալի կերպով մեր եկեղեցական հայրերը այդ ամենը նյութապես ներկայացնում են մարդկանց, այդ օրը խորանի վրա դրվում են 12 վառված մոմեր կամ կանթեղներ,
Եվ այնուտեւ ընթերցում են ավետարանները, այն հատվածները, որտեղ որ պատմում է, թե ինչպես առաքյալները լքեցին Քրիստոսին եւ փախան, եւ Քրիստոս մնաց մենակ։ Եվ այդ ամեն ավետարանի ընթերցումից հետո մոմերը անջատվում են եւ վերջումնում մեկ մոմ, որն էլ որ երկի ժամանակ թաքցում է վարագորի ետևը եւ եկեղեցու բոլոր լույսերը անջատվում են խավարման կարգ եւ ընթերցում է կտակը Քրիստոսի, այսպես ասած, ժողովրդական ավանդույթի համաձայն, որից հետո վերստին լույսերը վառվում են եւ ազդարարվում է Քրիստոսի խաչելության եւ մահվան այդ օդը։ Այնուհետեւ հաջորդ օրը կիրակի օրը կատարվում է խաչելության կարգը վերստին, երեկոյան զարդարվում է Քրիստոսի խորհրդավոր գերեզմանը ծաղիկներով, նաեւ եկեղեցում ավանդույթ կա, որ հավատացյալները այդ պատկարակը, որ բարձր տեղ դրվում են, դրա տակով անցնում են, ասես հաղորդակից է լինում Քրիստոսին, որովհետև այս ամեն արարողությունները կոչված են, որպեսզի քրիստոնյաները իրենք Քրիստոսի հետ եւ չարչարակից լինեն եւ թաղմանակից, եթե կարելի այդպես ասել, եւ նաեւ իրենով հարություն առնեն, որով այդ բոլորը վերապրումները քրիստոնյան պետք իր մեջով անցկացնի։ Գերեզմանի թաղման կարգից հետո այդ հորդավոր գերեզմանը մնում է եկեղեցում մինչև հաջորդ օրվա ցերեկը, որը հետո այն քանդվում է, հավատացյալները միշտ այդ օրը սիրում են, որովհետև այդ գերեզմանը զարդարող ծաղիկները ենք տանում իրենց տուն որպես օրհնություն, եւ շաբաթ օրը երեկոյան կատարվում է ճրագալույցի պատարագը ժամերգությունից հետո, որի ընթացքում եւ ավարտին տրվում է ավետիսը Քրիստոսի հարության, այդ հրաշալի իրողության հարության ավետիսն է տրվում, եւ մարդիկ վերադառնում են իրենց տներով պահքը հավարտած, հաղորդություն ստացած, եւ իրենց հետ նաեւ տանում են ճրագներ, մոմեր, որով իրենց տան մեջ այդ Քրիստոսի խորհրդավոր հարության լույսը նույնպես բերում են եւ հաղորդակից են անում տանեցիներին, եւ բնականաբար հաջորդ օրը զատկական կիրակնօրյա պատարագն է լինելու։ Իսկ որ 5-7-ի օրը չներկայացու են ներկում դա եկեղեցու։ Մենք տեսեք յուրաքանչյուր, ասենք ասեմ, գյուղ, գավառ, քաղաք մի տեսակ ավանդույթներ է ստեղծել, որոնք որ, չգիտեմ, ոչ թե իրողության չեն համապատասխանում, այլ մարդկային տրամաբանության հետ է կապված։ Միտեղ կա, որ ասում են 5-7 օրը տանեցիների քանակով ուզու են ներկում, միուստեղ չգիտեմ ինչ։ Ես միշտ հիշում եմ, որ մենք հավքիտը ներկել ենք շաբաթ օրը, նախորդին շաբաթ օրը պատարագի, որպեսզի երեկոյան արդեն շատ մարդիկ այդ հավքիտները բերում են եկեղեցի զամբյուղները, որպեսզի օրհնվեն, տանեն տուն։ Մնացած ամեն ինչը ժողովրդական է, եւ ես մտածում եմ, պետք չի շեղվել եկեղեցական բուն ավանդույթից, այսինքն ամբողջ օրը հոգսի մեջ են, այդ օրը սպիտակ են ներկում, հաջորդ օրը կարմիր են ներկում, ինչ որ խնդիրներ, որը որ եւ ամենացավալին որն է, որ այդ մանրուկների մեջ իրենք ավելի են խորանում ժողովուրդը, քան թե եկեղեցական արարողակարգին մասնակցելու հոգևոր մտածում, ձեւը ավելի շատ է, քան մի տեսակ, այո, տպավորությունը այդպեսին է ստանում, որ ավելի շատ իրենց համար նախընտրելի է, թե ինչպեսին սեղանը լինի, ինչ զարդարված լինի, հավքիտների ինչ քանակություն լինի, ասես թե ամանորի այդ մրցավազքի մեջ են մտնում, հիմա այլ զատկական մրցավազքն է, որը որ ճիշտ չէ։ Այո, զատիկը ունի իր սիմվոլիկ այս կիրակուրները, դա ձուկն է, հավքիտն է, կանաչեղենը, փլավը բրինձով չամիչով, յուրաքանչյուր ունի իր խորհուրդը։ Բրինձը մենք միշտ համարենք, որ մարդկային ցեղն է, եւ չամիչը, որ քաղցություն է տալիս այդ փլավին, դա քրիստոնյաներն են, որոնք որ քաղցություն են տալիս ամբողջ աշխարհին։ Ձուկը այն կենթանական միակ կիրակուրն է, որով որ ճիշտ է պահքը ավարտել, որովհետև 40 օրը շարունակ կենթանական կիրակուր չես կերել, եւ ձուկը թեթև կիրակուր է, որով կարելի է։ Այնպեսի խոսակցություն կա, որ երկու անգամ կարող են ձուկ ուտել, ճիշտ է։ Այսինքն այդ պահքի շրջանում երկու անգամ։ Պահքի ընթացքում որևիցե կերպով ձուկ ուտելը չի արժանում, որովհետև ի տարբերություն այլ եկեղեցիների, մենք պահքի կերակուրը զանազանում ենք կենթանական, ոչ կենթանական։ Եկեղեցիներ կա, որտեղ որ շաբաթ կամ կիրակի օրը արտոնվում է ձուկ ուտել, որովհետև դա ձուկը միս չէ։ Բայց միս չէ, բայց կենթանական ծափում ունի, այդ իսկ պատճառով մենք այդ ավանդույթը չենք փոխարել, գուցե շատ հնում նման ավանդույթ եղել է, բայց մանդակունի կողմից ուղությունները, տրված ուղությունները հովան մանդակունի կողմից մեզ հստակ զանազանում է, որ մենք պետք է կենթանական եւ բուսական այդ կիրակուրների զանազանությունը տեսնենք, եւ պահքի ընթացքում միայն բուսականը։
Իսկ եթե տանը մահացած է լինում? Սա նույնպես բավականին վիճելի ժողովրդի մեջ, բայց մեզ համար հստակ է խնդիր, որովհետև ամեն մի տեղ նորից մեկը փորձում է տան մեծը կամ տատիկը կամ կիսուրը անպայման ասում է, որ գիտեք, տենց ա եղել, միշտ նորի համար գնացել ենք զատիկին գերեզմաններ, հին ընջեցյալների համար գնացել ենք մեռալության, դա կարգ ա, դա օրենք ա, տենց ա, մի խարտեք, նման բան գոյություն չունի։ Այս ամենի սկիզբը եկել է խորհրդային ժամանակաշրջանից, երբ որ բնականաբար մեռելոց հասկացողությունը ջնջվել էր մարդկանց գաղափարից, և դու չէիր կարող քո գործատուին 2-7 օր ասել, որ գիտես, այսօր մեռելոց ես պետք է գնամ եկեղեցական ավանդույթի համաձայն պատարագի, այնուհետև գերեզմաններ։ Բնականաբար դա ոլորից մեկը չէր կարող։ Այդ իսկ պատճառով կիրակի օրերը դառնում են գերեզման այցելելու օրեր։ Հետո, որ արդեն մեռելոցը թույլատրեցին, մարդիկ սկսեցին զանազանել, նման բան չկա։ Այսօր, որ այդ խնդիրը չունենք մենք, բնականաբար եկեղեցին հորդորում է, որ ցանկացած տաղավար տոնի ժամանակ գերեզման այցելելը դա շատ սխալ է։ Դա մեղքի համարվում։ Մեղք կամ մեղքի դա չի եականը, դա օրենք է, կարգ է, եթե դու քեզ համարում ես քրիստոնյա, հայրաքելական եկեղեցու հետևորդ, ապա նաև պետք է ընդունես այդ հետևորդ լինելով հանդերձ քո եկեղեցու կանոնակարգը, ինչպես որ եթե դու ինչ-որ մի տեղ գնում ես, այդ օրենքով ես շարժում, եւ այդ կանոնակարգը քեզ հրահանգում է, որ կիրակի օրը հին նոր մերել գոյություն չունի, աստու արժե բոլորը հավասար են, քանի որ նրանք հավիտենության մեջ են, եւ այնտեղ չկա ժամանակ հասկացություն, այդ մենք ենք բաժանում նոր մահացած, հին մահացած, սիրում ենք ամեն ինչին նորերին, որը դա հինը նորը այսօր շատ ինձ բան է, արդիական է դարձել, շուտվանց այսօր այն չէ, բայց ամեն պարագային եկեղեցին հստակ հրահանգում է ննջեցյալներին այցելել մեռելոց օրը, իսկ կիրակի օրը զատիկը եւ կամ ցանկացած տաղավարտ օր դիմավորել եկեղեցու ընտանիքի շրջանակում, մարդիկ կարող են այցելել այն մարդկանց, ովքեր որ այդ տարանցող տարվա ընթացքում ունեցել են դժբախտ պատահարներ, իրենց հարազատ, իրենցից հեռացել է, կարող են այցելել այնտեղ, նստել, իրենց հետ զրուցել, հիշել, եւս մեկ անգամ ինչ-որ մի աղոթք անել նրանց համար, իսկ 2-7 օր արդեն կարող են այցելել գերեզմաններ, բոլոր իրենց հարազատների հերթով մտնել գերեզմանները, շրջել, խնկարկել, աղոթք անել նրանց համար, բնականաբար չմոռանալով, որ ինքնանպատակը ոչ թե գերեզման գնալն է, այլ պատրաստին մասնակցելը, հոգեհանգստին մասնակցելը եւ իրենց հարազատների անունները տալ, որպեսզի քանան հոգեհանգստի ժամանակ հիշատակի նրանց։ Դա գերեզման գնալուց ուտելիք են տանում, դա էլ է ընդունում։ Դա ժողովրդական ավանդույթ է, մեծամասամբ բնականաբար այսպես ասած ննջեցյալի բաժինն են տանում, բայց քանի որ ննջեցյալն դա պետք չի, այնտեղ աղքատները, ովքեր որ այդ օրերին գիտեմ, որ այնտեղ սնունդը բերվում, բնականաբար դա դառնում է իրենց իրենց համար եւ իրենք էլ իրենց հերթին իրենց աղոթքն են անում այդ ննջեցյալի համար, սա ինչ որ ողորմության մի տեսակ է։ Շատերը դնում են գերեզմանի քարին առանց բացելու, մարդիկ կամ որ գալիս տանում են, շատերը արգելում են որևից մեկը ձեր տասային երեխային ինե կամ սա իմ չգիտեմ ամուսնուս ընկերոջ հարիկին իվալ, նման բան պետք չի, որովհետև դա դառնում է արդեն հեթանոսություն, դա ողորմության ձև է, կարող եք տանել ճանապարհին, մի անպայման չի գերեզման է մտցնել, ճանապարհին մի աղքատ մարդ կտեսնեք, կտա կասեք, որ ինքը ուտի գոհանա, փարկտա տիրոջը եւ աղոթի ձեր ննջեցնելը հավաս։ Դա ոչ տարին կարող են անել։ Միանշանակ։ Պարտադիր չի սпасել մեռելոցին, զատիկին կամ ինչ-որ մի տոնի որ անել։ Ամբողջ տարվա ընթացքում ողորմությունը միշտ ողջունել, որովհետեւ եթե մենք ինքներս ենք տիրոջից ողորմություն խնդրում, ապա բնականաբար մենք ինքներս պետք է նաև ողորմություն անել իմանանք։ Եթե ցուցադրական ողորմությունն էլ ինձ թվում։ Բնականաբար, չէ, դու դա պետք է անես քո հոգու խաղաղության համար, նրա համար, ով որ համարանում ես, այսինքն այդ մարդու հոգու հանգստության համար, Ավետարանը մեզ հորդորում է եւ ասում է, Քրիստոս ասում է, որ ինչ որ ծածուկ արեցիք, Հայրը ձեզ հայտնապես կհատուցի։ Բնականաբար սրա նաև մյուս բանը կա, որ թող քո աջ ձեռքը չի մնա, թե ձախը ինչի անում։ Այս ամենը խոսում եմ բանի մասին, որ Քրիստոս եւ քրիստոնեությունը չի ընդունում ցուցադրական արված, ցանկացած բարեգործություն, ողորմություն, այդ ամենը դու անում ես ոչ թե մարդիկ տեսնեն, այլ անում ես որպեսի դու խաղաղություն գտնես քո հոգում, որպեսի դիմացինին օգուտ տաս, եւ որ ամենակարևորը Աստված քեզ հատուցի այդ ամենին հանդես։ Ոչ տարին չարախոսենք, բամբասենք, հատուցում անենք եւ հետո գնանք եկեղեցում այդ օրը աղոթք անենք, օրնաց ճյուղ բերենք տուն, դա կընդունվի տիրոջ կողմից։ Նայեք, տեսեք, ցանկացած մարդ մեղավոր է, տարվա ընթացքում, օրվա ընթացքում, շաբաթվա ընթացքում ինքը մեղքեր գործում է։
Եվ եթե մենք առաջնորդենք, որ վայ, մեղ գործեցինք, հետո գնացինք աղոթելու, մեր ներվեց մեր մեղքերը կամ փորձեցինք ներում խնդրել մեր մեղքերի համար, դա սխալ է եւ այլն, ընդհանրապես սխալ է ոչ թե դա, այլ միտումը։ Քրիստոնեությունը ենթադրում է, որ մարդ ամեն անգամ կարող է ընկնել։ Եվ քրիստոնեության ունիկալությունը նրանում է կանոն, որ ընկած մարդը միշտ ունի հնարավորություն կանգնելու։ Բազում անգամներ մենք մեղք ենք գործում եւ բազում անգամներ մենք տիրոջիցներում ենք խնդրում։ Պարզապես տարին մեկ անգամ Աստծուն հիշելը սա է, որ ճիշտ չէ։ Պարտադիր չի, որ դու խնդիր ունենաս, որ Աստծուն հիշես։ Դու իրեն կարող ես հիշել եւ աղոթք անել նաեւ քո ուրախ եւ զվարթ օրերին։ Փառք կա տիրոջը, որ քեզ արժանացեց ինչ որ մի բարիքի, ինչ որ մի բան տվեց քեզ եւ այլն։ Ինչ մնում է մեղքերի պարագային, մենք ամեն օր մեղք ենք գործում եւ հենց քրիստոնյան դրանով է քրիստոնյա, որ գիտակցում է, որ սխալ է գործել։ Եվ այդ գիտակցումից ելնելով ինքը գնում է եւ ապաշխարում եւ խոստովանում է մեղքերը եւ նաեւ քահանայից թողություն է ստանում եւ նաեւ հաղորդության միջոցով զորանում եւ մաքրագործում է, որպեսզի կարողանա այդ ընկած վիճակից քայլել, բարձրանալ։ Հիմա եթե նույն տրամավարությամբ շարժվենք, ինչ որ ասացիք, նշանակում է մարդ եթե ընկնում է ցեխի մեջ, պետք է չվերկնա ցեխի մեջ, այլ թավալ տալով գնա։ Ոչ։ Տեսանք համավարակ, պատերազմ, այդ ընթացքում հոգևոր արժեքները շատ մենք կարևորեցինք։ Այսօր եկեղեցու հաճախելիությունն ինչպես է, զգում եք այդ տարբերությունը մարդկանց հաճախ։ Սա փաստված երևույթ է, որ ցանկացած նեղության ժամանակ պետական, ազգային, չգիտեմ ինչ, ցանկացած ժողովուրդ, ցանկացած մարդիկ, ոչ միայն հայեր, միշտ Աստծուն հիշում են։ Մարդը նեղության մեջ ընկնելով Աստծուն հիշում է։ Այո, այդ օրերին, պատերազմի օրերին, երբ որ նեղությունը շատ էր, երբ որ մարդիկ խնդիրներ ունեին ավելի, նրանք ավելի քան երբևիցե սկսեցին Աստծուն հիշել։ Եվ շատ են գալիս աղոթքի, եկեղեցիները միշտ լեփլեցում էին այդ օրերին մարդիկ, ոչ միայն կիրակյուրային, հասարակ օրերին մարդիկ գալիս էին լացակումած, իրենց աղոթքներն էին հղում առ Աստված։ Ազգը միասնական դարձավ ընդհանուր ցավի շուրջ, սերը մի տեսակ առատացավ այդ պահին, որը շատ ուրախալի էր, որովհետև մտածեցինք, որ վերջապես ցավոք սրտի վատը առիթով, բայց այնուամենայնիվ միասնությունը տեղի ունենում։ Բայց այդ ամենը ավարտվեց, երբ որ այս թվացյալ խաղաղությունը սկսվեց, թվացյալը, որովհետև հեղեղուկ է եւ մենք չգիտենք միջև ինչ կան գտեվի այն, եւ մարդիկ վերստին մոռացան, վերստին վերադարձան այս ցավերի, ոմանք նեղացան Աստծուց, ոմանք ուղղակի մոռացության մատնեցի, որ Աստված գոյություն ունի, որովհետև իրենք այս պահին խնդիր չունեն։ Թեպետ մարդիկ կա, որ շարունակում են, եղել են կան միշտ եւ շարունակում են գալ։ Ամենացավալին այն է, որ այսօր ողջունելի է դարձել ատելությունը մեկը մյուսի նկատմամբ, մի տեսակ։ Այդ ատելությունը, նաեւ անտարբերությունը գնալով ավելի շատ գեներացվում է եւ մարդկանց հոգիների մեջ ամենուրեք զլմներով, սոցիալական հարթակներով, կայքերի հարթակներով ամենտեղ կա չափից ավելի մեծ ատելություն, չարություն, մեկը մյուսի նկատմամբ անհանդուրժողականություն, սերը գրեթե չես գտնում։ Եթե նախորդիվ այդ 44 օրի ընթացքում սոցիալական այդ կայքերը փոխում էր, բարձր բուն իմաստով այդ սերը հորդում էր մեջից, մարդկանց արարքների մեջ, մարդկանց խոսքերի մեջ, հիմա իսպար վերացել է ցավոք սրտի։ Չգիտեմ, մենք պետք է անդրադառնանք, եւ այստեղ երբեմն ժողովուրդը ասում է, եկեղեցին շատ բան ունի անելիք։ Եկեղեցին հոգեորականները չեն, եկեղեցին նույն ժողովուրդն է։ Սիրում ենք պարտադրել, ոչ սիրում ենք մեր սխալը չտեսնել եւ ուրիշին մատնացությանը, որ ինքը պետք է մեր սխալը գա ուղի։ Բայց նոր վերելակում մի յետասարդի հետ ենք բարձանում եւ ասած Տեր, աղոթենք, որ Աստված այս ազգին դարձի վերի, իր լույսը իրենց մեջ ծագեցնի, ասի համաձայնեմ։ Բայց եթե մարդը ինքը չի ուզում, Աստված առանց իր այդ մարդու կամքին հակարակոշումը չի անում։ Քրիստոս, երբ որ մարդկանց բժշկում էր, միջև բժշկել հարցնում էր, ուզում ես, հավատում ես, դրական պատասխանի դեպքում էր միայն Աստծո խոսքի համաձայն
գնա դու այլևս բուժված ես, մարդը գնում է բուժվում էր։ Այսօր եթե մարդը չի ուզում ընդունել իր մեջ Աստծուն, Աստված յուրաքանչյուրի հոգու դռները հետևը կանգնած է, յուրաքանչյուրի, շուտվանից, շուտվանից էլ թակել է, մնում է որպեսի ներսից բացեն, ասեն այո, ես ուզում եմ, եթե չեն ուզում, հազար հոգի, հոգևորականը լինի մեկ տաս հոգու համար, էլի չի լինի, մարդը չի կամենում։ Չէ, որ Աստվածները մեկս պետք է սիրենք, որ միանշանակ Աստված բնակվում է միայն խաղաղ և մաքուր հոգիների մեջ, դա նշանակում է, որ մենք նաև մեծ հոգիները պետք է մաքրագործենք, այդ ատելությունից պետք է վերանանք։ Ինչ է հարության տոնը, բացի այն, որ ավետիսն է Քրիստոսի հարության, բացի այն, որ առհավաճան ու գրավական է, որ մենք նույնպես պետք է հարություն առնենք, ավիդենական կյանք ունենանք, նա նաև կոչ է մարդկանց սրբագործվելու, մաքրագործվելու։ Այսօր ես միշտ ասել եմ և շարունակել եմ ասել, հավատքը մարդկանց մոտ սպառողական մակարդակի վրա է։ Այսինքն ինչ ես նշանակում։ Խնդիր կա, ես այդ խնդիրը լուծելու համար դիմում եմ Աստծուն։ Խնդիրը վերացավ, մարդ Աստված հարաբերությունը գնաց, այսպես ասած, պահուստային հատված։ Այսինքն շահ ունեմ, պետք է շահ ունեմ, պետք չէ։ Այսինքն սպառողական վիճակ է, բայց Պողոս Արաքյալն ասում է, որ եթե մենք մեր հույսը դրել ենք Աստծո վրա միայն այս օրերի համար, ողորմելի ենք, քան բոլոր այն մարդիկ, ովքեր Աստծուն ընդհանրապես չեն ճանաչում։ Մեր հույս Աստծու հետ կապված է հավիտենականային, այսինքն մարդիկ մոռանում են, որ հավատքը մեզ տրված է, ժողովրդին, մարդկությանը տրված է ոչ թե առօրյա խնդիրները լուծելու, այլ որ այն հոգին, որ մենք ունենք մեր մեջ, անմահ հոգին, այդ հոգու հետագա ճակատագիրը մենք կարողանանք հոգ տանել, որովհետև մենք մեռնելու ենք, մեր մարմինը հող է դառնելու Աստծո հրամանի համաձայն, հոգին հետագայում պետք է նաև Քրիստոսի օրինակի համաձայն հարություն առնի և միավորվի նույն մարմնի հետ և կանգնի Աստծո առջև, դատաստանի, ահավոր և մեծ դատաստան, այդպես է կոչվում այն։ Եվ այդ ժամանակ ինչ պիտի ասես, այնտեղ արդարանալ չկա, այնտեղ յուրաքանչյուրը դատվել է ըստ իր արածի և չարածի։ Այո, մենք ապավում ենք Աստծո ողորմածությանը, մենք խնդրում ենք, որպեսզի ինքը դատաստանի ժամանակ մեզ դատի ոչ թե իր արդարությամբ, որի դեպքում որևիցե մեկը չի կարող դուրս պրծնել, այսպես ասած, տակից դուրս գա, այլ դատի իր ողորմության համաձայն, իր սիրո համաձայն, բայց որպեսզի այդ սերն ու ողորմությունը, ողորմությանը դու արժանանաս, դու պետք է կյանքդ համապատասխանաբար, դու պետք է քո կյանքի ընթացքում սիրես, դու պետք է քո կյանքի ընթացքում ողորմություն անես, որպեսզի արածի դիմաց նաև հետագայում դատաստանի ժամանակ հատուցում Աստծո ստանաս։ Այս ընթացքում բարեգործություններ արվեց, պատերազմն ավարտվեց, սկսվեց անեծքների տարափը։ Սրա մասին եմ ես խոսում։ Այն զարսամինի մասին եմ ես խոսում, որ խնդիրը կար և մարդիկ կողոխնվեցին, խնդիր չկա, կարելի է հեռանալ իրարից։ Այսինքն դուս է գալի, որ մեր ազգը մշտապես պետք է տագնապի և ճնշման և ինչ-որ մի խնդրի մեջ ապրի, որ մեկը մյուսին սիրել կարողանանք։ Այդպես էր նաև առաջին Ղարաբաղյան Արցախյան պատերազմի ժամանակ, ես դպրոցական եմ, բայց հիշում եմ, մարդիկ շատ ջերմ են մեկին, ահավոր ծանր էր վիճակը, որովհետև այսօրվա այս վերջին 20 տարիների ընթացքում ծնված երիտասարդները, ոնց մեջ նույնպես այդ ատելությունը կա, և կամ նաև ավելի մեծ հասակներ, որ տեսել են այն երջանիկ օրերը ճակերտներով, իրականում փաստում են, որ այո, լույս չունեինք, ջերմություն չունեինք, տաներում հացը կտրոնով էր և որակյալ չէր և ոչ իման չկար գրեթե, և մեր կիրած թխվածկաբլիթը կեսը ուտում ենք, կեսը վառում ենք, որպեսզի սուրս պատրաստենք, բայց այդ ժամանակ մարդկային հարաբերությունը, հա, մեկը մյուսի հետ շփումը ավելի բարձր էր, ավելի սերը ավելի առատ էր, ընդունված է, մարդու երևի թե բնությունն այդպիսին, հենց որ ինքը հանգիստ և ապահովված է ապրում, այլևս ինքը մոռանում է ցանկացած մյուսի մասին, մեկի մասին, որ կա իր կողքին։ Վերջի մեջ կմաղթեք մեր ժողովրդին։ Վերջում կմաղթեմ սեր, սեր, միաբանություն, միաբանությունը ուժ է ծնում, ուժը օրենք է թելադրում, իսկ այդ ամենի մեջ եթե սեր չկա, այդ ամենը դառնում է իզոր։ Ես ուզում եմ, որպեսի մեր ժողովուրդը վերջապես հասկանա, որ Աստծուն պետ չի փնտրել ինչ-որ մի տեղ, նախ Աստծուն ձեր մեջ գտեք, տեղ բացեք իրեն համար, մաքրեք ձեզ այդ ներսի կեղտոտ մարդու մնացորդներից, որպեսի Աստված մաքրության և խաղաղության մեջ բնակվի,
Եվ սիրել դիմացինին, որովհետև ամեն դիմացինի մեջ ինքը Աստված է։ Շնորհակալություն։ Աստված պահպան բոլորիդ։ Մեր հյուրներ Քանաքեռի Սուրբ Հակոբ եկեղեցի հոգևոր հովիվ, Տեր Շմավոն Քահանա Ղևոնդյանը։